Չամանը մեր մոտ պնդացել է արդեն, ընկերներ ջան։ Հիմա ես ձեզ ցույց կտամ քսելու ճիշտ ձևը։ Արդեն պինդ է չամանը, թրջում ենք մեր ձեռքը, սենց երկուսը։ Վերցնում ենք չամանը։ Մսին նայելով արդեն մենք պետքա պատկերացնենք ոնց ենք քսելու երկու կողմերը։ Թրջեցինք, բաժանում ենք երկու մասի չամանը։ Մենք ունենք այսքան զանգված չաման։ Մի կտորը դնում ենք ստեղ, մյուս կտորը դնում ենք ստեղ։ Ջրով թրջում ենք մեր ձեռքը։ Հիմա այս ափով, այս ափով, ձեռքի այս ափով, այսենց սիրուն, սիրուն քսում ենք։ Թրջում ենք էլի մեր ձեռքը, այս ափը, որ ինքը թրջված լինի։ Նույն ձև շարունակում ենք քսել։ Իրան բացում ենք այսենց, շատ սիրուն։ Հետո գալիս է բթի այս անկյունը, բթով, այս մասերով թրջեցինք։ Հնարավորինս բերում ենք առաջ, այսենց, չորս կողքը։ Պտտում ենք մյուս կողմ։ Ստեղ թրջում ենք ձեռքով, այսենց։ Գալիս ենք երկրորդին։ Նույն բանը ստեղ ենք անում։